Ասում եմ, ոստիկանությունն արդեն ձեռքերը լվացել է, եզրակացությունը տվել է, որ տեղի է ունեցել դժբախտ պատահար։ Օպելը չի փչանում, խիչ գիտես։ Օպելը յաշիկ չի, որ մեխերն ու շուրուպները թուլանան։ Իկին Սիլվա, ես հասկանում եմ, որ դու քիչ չեք սիրում, բայց այդ ձեզ առի չի տալիս, որ մեր ընտանիքին անտեղի վիրավորեք։ Տղա ջան, ուրեմն իմացին։ Լիլիսա Մերանս փակում։ Վենոն ու Նատալին կռուպնի թքեց։